Բարև ձեզ։ Առնոս հերոստանգերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը։ Այսօրվա մեր հյուրն է քաղաքական վերլուծաբան Ստեփան Դանելյանը։ Բարև ձեզ, պարոն Դանելյան։ Բարև ձեզ։ Պարոն Դանելյան, ներքաղաքական իրավիճակում կարծես այսպես հրադադարի ռեժիմը հիմա գործում և բոլորը սպասում են նախագահների Կազենյան հանդիպմանը։ Արդյոք արդարացված է այս հրադադարը։ Ես կարծիք ունեմ, որ նույնիսկ Կազանի հանդիպումից հետո մի այլ առիթ նույնպես կլինի, հրադադարի համար, և կարծես թե հիմնական խաղացողների համար այս հրադադարը ձեռնտու է, միջև գա հաջորդ կամ հերթական ընտրությունները, խորհրդարանական, և անցյալ տարի, նախանցյալ տարի նույնպես նման առիթներ կային, բոլորը սպասում են, և շատ դեպքերում կարծես թե այդ առիթը արհեստական է։ Պարոն Դանելյան, մի կողմից փաստորեն տեսնում ենք, որ քաղաքական դաշտում ձևավորվում է այսպես հանդուրժողականության ավանդույթ, բայց մյուս կողմից տեսնում ենք, որ հնչեցված այսպես կարգախոսները այդքան էլ ոնց որ չեն արդարացնում իրենց, որովհետև առաջին հայացքից թվում է, թե չի կայանում այդ երկխոսությունը, ու ավելին շատ ուժեր էլ հայտնվում են այսպես բանից, սահմանից այն կողմեն հայտնվում։ Հիմա արդյոք այդ երկխոսության գաղափարը նոր երևույթ է մեր իրականության մեջ, ու այն ընթանում է, թե դեռ պետք է սկսվի կամ ինչ պետք է լինի։ Իմ կարծիքով երկխոսությունը վաղուց ընթանում է, այլ հարց թե երկխոսությունը ինչ տեսք ունի, հա։ Ըստ մի մասի կարծիքի երկխոսություն հրապարակային է և վաղուց ընթանում է բոլորի աչքի առաջ, կան նաև այլ տեսակետներ, որ նաև անդրկուլիսյան երկխոսություն նույնպես եղել է և շարունակում է, սակայն ինձ համար դա չի կարևորը, և ինձ թվում է նաև հասարակության մեծ մասի համար ոչ թե երկխոսության փաստն է կարևորը, այլ կարևորը երկխոսության օրակարգը և ոչ պաշտոնական ընդդիմությունը, իդեմս հակի, ոչ իշխանությունը երկխոսության օրակարգի մասին ոչինչ չեն ասում, այսինքն երկրի առաջ և հասարակության առաջ կան շատ լուրջ մարտահրավերներ, շատ լուրջ խնդիրներ, և այդ խնդիրները չեն բարձրաձայնվում և որպես բանակցության օրակարգ չի դրվում, այսինքն դրվում են բանակցողներ հակի կողմից, սակայն ինչի շուրջ պետք է բանակցությունը ընթանա, ոչ ոք չի ասում, և կեղծ դիսկուսիա է առաջացել մամուլում, հեռուստացին կլինի երկխոսություն, չլինի երկխոսություն։ Պարոն Դանելյան, խոսեցիք օրակարգից, մի իշխանությունն ասում է, որ ինձ համար միակ օրակարգը երկրի օրակարգն է, ընդդիմությունն ասում է, որ ինձ համար միակ օրակարգը արտահերտություններն են, աբսուրդ իրավիճակ չի ստեղծում, որ այսպես կոմպրոմիս այս երկուսի պետք է լինի երկրի և ընտրության միջև ինչ-որ մի բան։ Հակի ակտիվիստները և նաև Լևոն Տեր-Պետրոսյանը մի շեշտը դնում են ինչ-որ արտահերտ ընտրությունների վրա, անկեղծ ասած իմ համար պարզ չէ, որն է տարբերությունը արտահերթի և հերթականի, ինչ է դրանով փոխվում, առավել ևս, երբ որ Տեր-Պետրոսյանը հայտարարում է, որ արտահերթ ընտրությունները առաջի հերթին իշխանություններին են պետք, ակնարկում է ինչ-որ իրավիճակի վրա գուցե դրսի ռեգիոնալ զարգացումների հետ կապված, և մյուս կողմից էլ ասում է, որ եթե Սերժ Սարգսյանը կարողանա ընտրվել, ուրեմն ապրի ինքը, բառացի խոսքերը չեմ հիշում, իմ համար նույնպես ես կրկնվում եմ, անհասկանալի է, որովհետև մեր հասարակության խնդիրները այդտեղ չի երևում, իշխանության ասած ավելի տրամաբանական է, որ նրանց խնդիրները երկրի խնդիրներն են, բայց ինձ թվում է, եթե ավելի անկեղծ լինեին, այսօր Սերժ Սարգսյանի առջև հիմնական խնդիրը մոտական ընտրություններն են, խորհրդարանական և նախագահական, և այս առումով նրա շահերը պետք է լինեն այս հարցերը լուծելու հետ կապված, և կարծես թե կոնգրեսը նման խոստումներ տալիս է, համենայն դեպս իմ վերլուծությամբ, իմ տրամաբանությամբ նման խոսքեր ասվում են, որ լեգիտիմությունը պետք է ապահովի իշխանությունների, անուն այն մարտահրավերների, որ դրսի աշխարհը մեր առաջ դրել է, հա։ Արդյոք մենք ականատես չենք դառնում քաղաքական համակարգի
այսպես վերջնական կայացման, երբ մենք երկրում կունենանք, ասենք, մի քանի ընդգծված բևեր եւ այդ բևերները շատ երկար ժամանակով կղեկավարեն Հայաստանը իրենց տեսլականներով, իրենց հայեցակարգերով։ Իմ կարծիքով ոչ, մենք նման համակարգ չունենք եւ նման համակարգ կարծես թե չի սպասվում, որովհետեւ այդ բևեռները, քաղաքական բևեռները չեն կարող լինել ինչ որ կուսակցություններ միայն, որտեւ այդ կուսակցությունները հետեւում պետք է լինեն կոնկրետ հասարակության հատվածներ իրենց շահերով։ Ես այսօր չեմ տեսնում, օրինակ, բիզնես դաշտի, ասենք, բիզնեսմենների, գործարարների միջին փոքր եւ նաեւ խոշոր կարող ենք ասել, նրանց շահերը ներկայացնող կուսակցություններ, որովհետեւ եթե առաջհանրապետական կուսակցություններ խոշոր գործարարների երբեմն միջին գործարանների շահերը ներկայացնում, այսօր կարծես թե այդպես չի։ Հիմնականում համալրված լինելով խոշոր բիզնեսմեններով, նրանք կուսակցությունը իրենց շահերը արդեն չի արտահայտում։ Ես չեմ տեսնում նաև հասարակության տարբեր շերտերի շահերը արտահայտող կուսակցություններ դեռևս չեմ տեսնում։ Եվ այս առումով խոսել ինչ-որ համակարգի մասի, քաղաքական համակարգի, լուրջ չէ, որովհետև այդ համակարգը չի ձևավորվել։ Այսինքն, քանի որ կուսակցությունները հիմնված չեն հասարակական ինչ-որ խմբերի, շահերի, այսպես, փիլիսոփայության, աշխարհայացքի վրա, հետևաբար երկխոսությունն էլ զուտ այսպես կոնյուկտուրային ինչ-որ բնույթ պետք է կրի։ Ոչ միայն պետք է կրի, այլ նաև հենց այդպիսին էլ կրում է, որովհետև եթե մենք լսում ենք կամ թե կուս խոսում ենք մասնավոր զրույցներում ՀԱԿ-ի ներկայացուցիչների հետ, նրանք չեն կարող հիմնավորել, թե որն է իրենց խնդիրները, այսինքն իշխանությունից, որի հետ նրանք ցանկանում են գնալ երկխոսության, ինչպիսի հարց է քննարկվելու։ Հիմքում դրվում է արդար ընտրությունների հարցը։ Իհարկե, արդար ընտրությունները լավ բան են, բայց իմ կարծիքով արդար ընտրությունները երկրի խնդիրների լուծում չի, եթե նույնիսկ դրանք լինեն, չնայած հավանականությունը շատ փոքր է, որովհետև արդար ընտրություններով կարող է եւ վատ իշխանություն գալ Հայաստանում։ Նման դեպք նույնպես եղել է մեր վերջի 20 տարվա պատմության ընթացքում, այսինքն դու պետք է ընտրությունը որպես մեխանիզմ առաջարկես, նաև արդար ընտրությունը, որպեսզի ինչ-որ մի բան անես, որն այն քո անելիքը, որը դու ուզում ես։ Ես չեմ տեսնում ոչ իշխանության կողմից, ոչ ընդդիմության կողմից, ոչ էլ նաև մյուս ընդդիմությունների կողմից նման առաջարկ դեռևս չկա։ Հիմա քաղաքական դաշտի այսպես չձևավորվածությունը արդյոք չի բխում հասարակության չձևավորվածությունից, երբ մեծ հաշվով մեր հասարակությունը բաժանվում է գոհ մարդկանց եւ դժգոհ մարդկանց, այլ ոչ թե խավերի, շերտերի, եւ տեսնում ենք, որ այսպես մի խավի ներկայացուցիչը իրեն այլ խավի այսպես կենցաղը թույլ տալիս կամ խոսք ունի, վարք ունի, արդյոք սրանք այստեղ խորքային մեղավորը հասարակությունը չէ։ Ես չեմ պիսում այն տեսակետը, որ հասարակությունը բաղկացած է գոհ եւ դժգոհ մասերից։ Մեր հասարակությունը ամբողջովին բաղկացած է դժգոհ մասերից, նույնիսկ եթե դուք շփվեք, խոսեք նույնիսկ ամենախոշոր գործարարների հետ, որոնք կարծես թե ամեն ինչ ունեն, գուցե նրանք ամենադժգոհ մարդիկն են Հայաստանում։ Ես չեմ զարմանա, որ նույն նախագահը իրար մերձավոր շրջապատի հետ նույնպես դժգոհ են։ Լավ, այսպես ասենք, մի մասը դժգոհ է իշխանությունից, մի մասը դժգոհ է ընդդիմությունից։ Եվ բոլորը դժգոհ են ժողովրդից, եւ բնականաբար դժգոհը ժողովուրդն է։ Գիտեք ինչ, հանցագործը, երբ որ դատ է գնում, եւ այդ հանցագործին մեղկապացուցված է, հանցագործը ինչ արդարացում կարող է ունենալ իր համար, ինչպես կարող է իր արարքները արդարացնել, իհարկե մեղքը գցել հասարակության վրա, հասարակությունը մեղավորն է, որովհետեւ ինքը այսպես վատ պայմաններում դարձել է հանցագործ եւ հանցագործություն է կատարել։ Երբ որ մեղքը դնում են հասարակության վրա կամ ժողովրդի վրա, ես հիմնականում առաջերթի նման մարդիկ են դնում, որոնք հենց պատասխանատու են։ Հասարակությունը հենց այնպես չի կարող կայանալ եւ զարգանալ, հասարակությանը պետք է կայացնել, եւ քաղաքական գործիչները, մտավորականները, մտածողները, հենց նրանք կոչված են նրա համար, որպեսզի օգնեն հասարակությանը զարգանալ եւ կայանալ։ Ես չեմ տեսնում այն շերտը, այն քաղաքական ուժը, այն մարդկանց, այն վերլուծաբանների, մտավորականների, որոնք
օգնում են, որպեսզի մեր հասարակությունը կայանա, տալիս են բանաձևեր հասարակության համար ընդունելի, կարգախոսներ, կամ վերլուծություններ, կամ աշխարհայացք են առաջարկում։ Այս առումով իհարկե հասարակությունը մեղավոր չի։ Մենք ես շարունակեմ ձեր խոսքը, մենք փաստորեն գտնվում ենք այսպես շատ հակասական իրավիճակում, որովհետև մի կողմից մարդիկ բաժանվում են տարբեր շերտերի, տարբեր, չգիտեմ, ուսման, չգիտեմ, տարբեր ցենզ ունեցող խմբերի, բայց մյուս կողմից էլ ունենք այնպիսի այսպես համազգային կարգախոսներ, որ պետք է միշտ միասնական լինենք, որ մեր ուժը միասնության մեջ է եւ այլն, ու մի տեսակ այն առանձնահատկությունը ընդգծող հանգամանքները լղոզվում են այս համազգայինի մեջ, ու եւ իշխանության կողմից, եւ ընդդիմության կողմից, եւ ընդդիմությունը ասում եք պետք է միասնական լինենք, եւ իշխանությունը ասում պետք է միասնական լինենք, այսինքն կարող ենք ասել, որ մի կողմից հասարակությունը չի ձևավորվում, բայց մյուս կողմից էլ մեր այսպես մտածողության մեջ առկա կարգախոսները չեն օգնում այդ պրոցեսի կայացմանը։ Կարծիքով ճիշտ հարց է, ու ի՞նչ է պետք անել դրա համար։ Մեր եղած կարգախոսները, հատկապես այդ միասնության, մեկ ազմեկ եկեղեցի, մեկ ընդդիմություն, մեկ մշակույթ, մեկ իշխանություն, այդ կարգախոսները, միասնության կոչված կարգախոսները խանգարում են, որտեղ իմ կարծիքով մեր ուժը մեր բազմազանության մեջ պետք է լինի, որքանով մենք բազմազան ենք, որքանով մենք տարբեր մտածողություն ունենք, բայց բոլորս միավորված ենք մեր երկրի շուրջը, մեր խնդիրների շուրջը, դրանով մենք ուժեղ ենք, եւ այդ անցյալից եկող կարգախոսները, որոնք միայն միասնություն են, իսկ տակը դատարկություն, որտեղ չկա մարդ, չկա այդ մարդու իրավունք, չկա ազատություն, չկա արդարություն, այլ կա ճնշել բոլորին իրար նման սարքեր մի մամլիջի նման, եւ ինչ որ մեկը որպես կանոն մարդկանց խմբերը, որոնք ներկայացնում են հասարակության, հենց իրանք ամենահանցագործ, ամենաանբարոյական շերտերն են։ Իր ամբողջ պատմությունը դա է ցույց տալի։ Իմ կարծիքով այդ կարգախոսներից մենք պետք է հրաժարվենք, եւ պետք է մենք հասկանանք, որ մեր ուժը բազմազանության մեջ է, մեր քաղաքական կուսակցությունը պետք է լինի տարբեր, պետք է լինեն բազմազան, մեր գրողները պետք է տարբեր կերպ մտածեն, մեր նկարիչները տարբեր նկարներ պետք է նկարեն եւ տարբեր գույներ պետք է օգտագործեն։ Մեր ուժը, մեր առաջընթացը մեր բազմազանության մեջ է։ Վերադառնանք էլի քաղաքականությանը, տեսնում ենք, որ մեր ներքաղաքական իրավիճակում բոլոր մասնակիցները ներքաղաքական կյանքի սպասում են արտաքին ազդակները։ Պետք է լինի դրսում հանդիպում, պետք է լինի, չգիտեմ, ասենք այլ երկրում ներպետական ընտրությունը գուցե ավելի կարևորվի, քան ներքաղաքական ինչ-որ մի փաստ։ Ինչու է այսպես, ինչպես է ավանդույթը ձևավորվել, արդյոք սա մեր փոքրությունից, մեր ասենք թուլությունից է գալիս։ Իմ կարծիքով այստեղ կան եւ օբյեկտիվ պատճառներ, եւ սուբյեկտիվ պատճառներ։ Նույնիսկ խոշոր երկրներում, նույն ռուսական հեղափոխություն 17 թվականին, բոլորը դրսի հետ են կապում, հա, դրսից եկող ազդակների, կամ նույն եգիպտական հեղափոխություն, հա, վերջերս տեղ ունեցող, կամ Լիբիայի այս անհասկանալի իրավիճակը, որոնք շատերը կապում են Լիբիայի հյուսիսին նավթային շրջանները չինացիներին տրամադրելու հետ կապված, որտեղ արդեն 40,000 չինացի են աշխատում, եւ այսօր արդեն ոչ մեկը չի մնացել, եւ հենց Բենգազին, որտեղ այդ չինացիներն են պետք է շահագործելին, հենց դարձավ այդ ապստամբների մայրաքաղաքը եւ արևմտամետների, չէ՞, այսինքն մենք տեսնում ենք, որ արտաքին ազդակները, արտաքին շահերը չափազանց հզոր են, եւ դրանց վրա ուշադրություն դարձնել չի կարելի, առավել եւս Հայաստանի նման փոքր երկրի համար, առավել եւս մեր խնդիրներով, հենց Ղարաբաղի խնդրով, այսինքն մի խնդիր, որի այսպես կամ այնպես լուծելը կարող է գլոբալ աշխարհակաղակական ցնցումներ առաջացնել Չինաստանից մինչև Եգիպտոս, այսինքն շահերը վերա ձևավորվեն, հա, եւ ասենք նույն մի փոքր Ղարաբաղում այդ կարա դետոնատորը լինի, որտեւ եւ կենսական խնդիր է Իրանի համար, կենսական խնդիր է Ռուսաստանի համար, եւ ինձ թվում է պատահական չէ, որ հենց Կազանում է այդ հանդիպումը կատարվում, որովհետեւ ադրբեջանցները միշտ ասում են մեկ ազգ երկու պետություն, վաղը կարող են ասել մեկ ազգ 20 պետություն, եւ այս տարել են Ռուսաստան ամենայն թուրքական ինքնագիտակցում ունեցող հանրապետության մայրաքաղաքում է
կատարվում այդ Ղարաբաղի բանակցությունները, այստեղ կարող է եւ որոշակի մեսիջ կա, որ ռուսները ինչ որ բան են ուզում հասկացնել, սակայն սա ենթադրությունների ոլորտում է։ Այսինքն չի կարելի անտեսել արտաքին ազդակները, սակայն մեր հասարակության մեջ դա մի քիչ շատ է չափանցած եւ կուսակցությունների կողմից, որոնք միայն արտաքին ազդակներ են տեսնում։ Կը ժողովուրդը դուրս եկավ մարտի 1-ի 2008 թվականին, ըստ էության հաղթած գնաց տուն, եւ այսօր այդ շարժումը, որը ղեկավարում էր, ամեն ինչ կապում է Ղարաբաղի բանակցություններով։ Կարծես թե հասարակություն չկա, որը 2008 թվականին հաղթել էր։ Այսինքն հասարակությանը, ասենց կներեք այդ բառի համար, կրտում են հոգեբանորեն եւ ամեն ինչ կապում դրսի զարգացումների հետ։ Այստեղ ես շատ բացասական եմ տեսնում նման մտածողությունը։ Այսինքն ի վերջո ընդհանուր տրամաբանությունը այնպիսին է, որ բուն երկիրը, այսպես ասենք, աչքը թող արվում, այսինքն բուն մեր գործոնը, մեր հասարակության կամքը, մեր հասարակության գիտակցությունը աչքը թող արվում, սա չի բերում լրացուցիչ հուսալքություն։ Իհարկե բերում է եւ խորացնում է, նույն 91-94 թվականի պատերազմի ժամանակ Ղարաբաղի մեր ժողովուրդը պատերազմը հաղթեց իր ոգու շնորհիվ, և այդ ոգին այսօր ջարդվում է, նույնիսկ այդ հաղթանակը միայն կապում են արտաքին ուժերի շահերի հետ, բայց 90-ականներն էր ջարդվում, արտաքին ուժերը որքան էլ զենք տան, այդ զենքը բռնողը պետք է լինի։ Այսօր այդ ոգին, նույնիսկ այդ հաղթանակը խլում են մեր ժողովրդը և խլում են հենց քաղաքական ուժերը, և առաջերտին այն քաղաքական ուժը, որ այդ ժամանակ ղեկավարում էր երկիրը, շատ սարսափելի երևույթ է։ Եվ մենք պետք է հասկանանք, որ իհարկե կա դրսի ազդեցությունները շատ մեծ են, և սակայն որոշումները մենք պետք է մեզ համար կայացնենք։ Պարոն Դանելյան, էլի վերադառնանք քաղաքական պրոցեսներին, տեսնում ենք, որ հիմա քաղաքական դաշտում այսպես նոր ուժեր են խմորվում, նոր բանակցություններ են ընթանում, որ այսպես մեծ հաշվով նորմալ գործընթաց է, բայց տեսնում ենք, որ այնպիսի տպավորություն է ստեղծվում, ոնց որ ստեղծվող ուժերը հայտնվում են միանգամից լուսանցքում, համենայն դեպս արտաքին տպավորությունն այդպիսին է։ Արդյոք սա նորից իր հերթին անհանդուրժողականության հերթական ալիքը չի առաջացնում, մեր հերթական ալիքին չենք տեսնում մեր իրականության մեջ, ի՞նչ է պետք անել սրանից խուսափելու համար։ Բնական է, որ քաղաքական ուժերը պետք է իրար նկատմամբ լինեն անհանդուրժող, որովհետև դա քաղաքական ուժերի միջև պայքար է ընթանում, առավելևս որ մեզ սպասում են ընտրություններ։ Բնականաբար ցանկացած ընդդիմադիր մի ուժի հայտնվելը, դա մարտահրավեր է եղած ուժերի համար, այս պահին ընդդիմությունը մոնոպոլիայի ցանկություն ունեցող, մոնոպոլիզացնելու ցանկություն ունեցող հակի համար, եւ նույն այս ազատ դեմոկրատների կուսակցության ստեղծումը միանգամից այդ խանդի տեսարաններ առաջացրեց հակի մոտ։ Ես դա նորմալ եմ տեսնում, այդ անհանդուրժողականությունը, սակայն աննորմալ եմ տեսնում այդ բանավեճի բովանդակությունը, այսինքն այստեղ ոչ թե երկրի առջև կանգնած խնդիրների շուրջ բանավեճ է գնում կուսակցությունների միջև, այլ զուտ ով ում է ստեղծել, ինչի համար է ստեղծել։ Նույն ազատ դեմոկրատները հստակ ֆիքսեցին, չէ՞, իրենց դիրքորոշումը Ղարաբաղի հարցում նրանք դեմ են զիջումների գնալու, եթե Ղարաբաղի կարգավիճակը դեռ չեն ստեղծվել։ Չէ, հայտարարություններ եղան, մի քանի հոգի կուսակցությունը ներկայացնող հարցազրույցներ տվեցին և շեշտեցին այդ հարցը որպես անկյունակարային հարցերից մեկը, որը միանշանակ նրանց տարանջատում է հակից, առավելևս եթե ՀՀՇ-ից են դուրս եկել, գաղափարական խնդիր են դրել, չէ՞, և մյուս կողմից գաղափարական խնդիրներ չի դրվում։ Ես կցանկանայի, որ իրոք քաղաքական կուսակցությունները միմյանց նկատմամբ լինեին ծայրահեղ անհանդուրժող օրենքի սահմաններում, սակայն այդ անհանդուրժողականությունը լիներ սկզբունքային, սկզբունքների շուրջ լիներ։ Բայց այլ հասարակություններում, այսպես արևմտյան հասարակություններում, մարդիկ, նույնիսկ մի ընտանիքի մեջ ապրող մարդիկ ունենում են տարբեր հայացքներ, լիբերալ, սոցիալիստ եւ այլն, բայց ապրում են մի հարկի տակ, եւ այդ տարբեր քաղաքական գծերի հետևորդ լինելը կամ համակրելը տարբեր առաջնորդների չի խանգարում այդ մարդկանց մի ընտանիքում ապրել։ Հայաստանում տեսնում ենք, որ հակառակն է, այսինքն հերիք է, որ մարդը ասի, որ ես այսպես այլ ուժի
համակրող եմ եւ այսպես կարող է թշնամություն դրանից սկսվել, վեճ, ընտանիք քայքայվի եւալ։ Արդյոք սա նորմալ երևույթ է։ Սա նորմալ երևույթ է։ Այսինքն այդ անհանդուրժողականությունը, որ դուք ասում եք, դա չի մնում քաղաքական մակարդակում, դա դառնում է մարդկային անհանդուրժողականություն։ Ապրելակերպ է, որովհետեւ նույն մամուլում, որ մենք հետևենք, նույն հերոստատեսությունների եթերներին, հասարակության մի հատվածը, մյուս հատվածի նկատմամբ անհանդուրժողականություն է քարոզում։ Ինչի համար, որովհետեւ մեկը այս եկեղեցու անդամ է, այս մեկը այս կուսակցության անդամ է, այս մեկը, եւ դա ուղղակի մեր մտածողությունն է, որովհետեւ մեր մոտ այդ արժեքային համակարգը դեռևս չի ձևավորվել, չի ձևակերպվել, առավել ևս դասագրքերում, դպրոցներում կամ պետությունը նման քաղաքականություն չի տանում, եւ այս առումով մենք չգիտենք մենք ինչ երկիր ենք ուզում կառուցենք, այդ հարցի պատասխանը մենք չունենք։ Երբ որ մենք չգիտենք ինչ երկիր ենք ուզում կառուցել, ինչպիսի հարաբերություններ ենք ուզում, հա, մարդկանց միջև, պետություն, հասարակություն, հասարակություն, կրոնական կազմակերպություններ, տնտեսական շուկա եւ պատասխանատվություն հասարակության մյուս անդամների նկատմամբ, որոնք ի վիճակի չեն իրենց խնդիրները լուծելու, հա, հաշմանդամներ եւ այլն, եւ այլն, բնականաբար մենք չգիտենք ինչ ենք կառուցելու։ Եվ այս առումով մենք բոլորս միմյանց նկատմամբ անհանդուրժող ենք, որը իհարկե արտահայտում է տարբեր ասպեկտներում, նաև քաղաքական ասպեկտում։ Ձեր հասածի հիմքում ընկած էր այն, որ մենք հայ մարդը ուզում է ամեն ինչ միատար տեսնել, այսինքն ուզում է, որ ամեն ինչ իր ոնց որ ինքն է մտածում, այդպես տեսնի, իր հավատը, լեզուն, գույնը, ամեն ինչը պետք է իր ուզածով, միատարություն։ Ես համաձայն չեմ, որ հայ մարդը գիտի, թե ինքը ինչ է ուզում։ Ուղղակի հայերի կամ հայաստանյան քաղաքական ինստիտուտները եւ ոչ միայն հասարակական եւ քաղաքական ինստիտուտները իրենք են ամբողջատիրական։ Մեր մոտ ամբողջատիրական են կուսակցությունները, լինի իշխանական թե ընդդիմադիր։ Մեր մոտ ամբողջատիրական են հենց եկեղեցին, ամբողջատիրական ինստիտուտը, կառույցները, դպրոցները, համասարանները։ Նայեք, ցանկացած համասարան, ամբողջատիրական ազգի ազատության, մտքի ազատության օջախ է, չէ՞։ Երևանի պետական համասարան դա ըստեյության միակ համասարանն է։ Մեր դա մտքի շարժը այնտեղ շատ վտանգավոր է, տեսակետ հայտները վտանգավոր է, հակառակ հենց այդ ուսանողները պետք է բոս լինեն, այնտեղ տարբեր մտտեսակետներ պետք ալներ հայագիտության մեջ, աստվածաբանության։ Մենք արևելքի ժողովուրդ ենք, մենք ամբողջատիրական ժողովուրդ ենք։ Մենք արևելքի ժողովուրդ չենք, նա եթե մենք լինենք իսլամական ժողովուրդ, այս ժամանակ ես կհասկանայի, թե մենք ինչ ենք ուզում, հա, սակայն նույնիսկ այդտեղ մենք անհասկանալի չէ, մենք քրիստոնյա ենք, մուսուլման ենք, մեր հասարակության մեջ այսպես ըստ ձեզ դեմոկրատ կամ ոչ ամբողջատիրական։ Առաջի արդեն ազատ մտածողություն ունեցող մարդիկ եւ այսինքն մերժվածները հասարակության կողմից։ Ոչ, հասարակության մերժվածները չէ, որովհետեւ այսօր միտք կարող է արտահայտել միայն ազատ մտածող մարդը եւ ինձ թվում է մերժված են մյուսները, որոնք այդ ամբողջատիրական մտածողության մեջ են։ Ազատ միտքը մեկը վերջում հաղթել է, որքանով դա լինեն փոքրատիվ մարդիկ այդ միտքը կրողները, ապագան ազատությանն է եւ ազատ մտածող մարդկանցն է։ Շնորհակալություն, պարոն Դանելյան։ Հիշեցնեմ, Առնոս հեռուստաընկերության եթերում դուք դիտում եք Սուր հարցեր հաղորդաշարը, այսօրվա մեր հյուրն էր քաղաքական վերլուծաբան Ստեփան Դանելյանը։ Կհանդիպենք վաղը։